Մարկոս 12-րդ գլուխ։ Հիսուսն սկսեց նրանց հետ առակներով խոսել և ասել. Մի մարդ այգի տնկեց, նրա շուրջը ցանկապատ քաշեց, հնձանի փոս փորեց, աշտարակ շինեց, ապա այն վարձու տվեց մշակների և գնաց ուրիշ երկիր։ Երբ ժամանակը հասավ, մշակների մոտ մի ծառայի ուղարկեց, որպեսզի մշակներից վերցնի այգու բերքի իր բաժինը։ Մշակները նրան բռնելով ծեծեցին և ձեռն ունայն արձակեցին։ Նա մեկ այլ ծառայի դարձյալ ուղարկեց, բայց նրա գլուխը ջախջախեցին և անարգելով արձակեցին։ Դարձյալ մեկ ուրիշի ուղարկեց, նրան սպանեցին։ Ուրիշ շատերի էլ ուղարկեց, ոմանց ծեծում էին, իսկ ոմանց սպանում։ Նա մի սիրելի որդի ուներ։ Վերջում նրան ուղարկեց նրանց մոտ ասելով. «Թերևս իմ որդու հանդեպ պատկառանք ունենան»։ Իսկ մշակները, երբ տեսան, որ նա գալիս է, իրար ասացին. «Սա է ժառանգը, եկեք սպանենք նրան, և ժառանգությունը մերը կլինի»։ Բռնելով նրան սպանեցին և այգուց դուրս նետեցին։ Արդ այգու տերը ինչ կանի։ Կգա, կսպանի մշակներին և այգին կտա ուրիշների ձեռքը։ Դուք չեք կարդացել Սուրբ գրքի այն խոսքը, թե այն քարը, որ շինարարները մերժեցին, նա անկյունաքար եղավ։ Տիրոջ կողմից եղավ սա և մեր աչքին սքանչելի է։ Նրանք հնար էին փնտրում Հիսուսին ձերբակալելու, որովհետև հասկացան, որ առակն իրենց վերաբերյալ ասաց, բայց ժողովրդից վախեցան, թողեցին նրան ու գնացին։ Հիսուսի մոտ ուղարկեցին փարիսեցիներից ու հերովդեսականներից ոմանց, որպեսզի խոսքով նրան ծուղակը գցեն։ Նրանք եկան և նենգամտորեն հարց էին տալիս Հիսուսին ու ասում. «Վարդապետ, գիտենք, որ արդարամիտ ես և որևէ մեկին հաճոյանալու հոգ չես անում, որովհետև մարդկանց միջև խտրականություն չես դնում, այլ ճշմարտությամբ Աստծու ճանապարհն ես ուսուցանում։ Արդ ասա մեզ, օրինավոր է հարկ տալ կայսրին, թե ոչ, տանք, թե չտանք»։ Հիսուսը հասկացավ նրանց կեղծավորությունը և ասաց. Ինչու եք ինձ փորձում, կեղծավորներ։ Ինձ մի դահեկան բերեք, որ տեսնեմ։ Եվ նրանք բերեցին, ապա նրանց ասաց. Ումն է այս պատկերը կամ արձանագրությունը։ Նրանք ասացին. Կայսրինը։ Հիսուսն էլ պատասխան տվեց և ասաց նրանց. Գնացեք, տվեք կայսրինը կայսրը, իսկ Աստծունը Աստծուն։ Եվ այդ պատասխանից մնացին ապշած։ Հիսուսի մոտ եկան սադուկեցիները, որոնք ասում են, թե հարություն չկա, և նրան հարց տվեցին ու ասացին. Վարդապետ, Մովսեսը մեզ համար գրել է. եթե մեկի եղբայրը մեռնի և կին թողնի, բայց զավակ չթողնի, նրա եղբայրը թող ամուսնանա նրա կնոջ հետ, և իր եղբոր համար զավակ ապահովի։ Արդ մեզ մոտ 7 եղբայրներ կային։ Առաջինն ամուսնացավ և մեռավ առանց զավակ թողնելու։ Երկրորդն ամուսնացավ նույն կնոջ հետ, և նա էլ մեռավ առանց զավակ թողնելու։ Երրորդը նույնպես։ 7-ն էլ ամուսնացան և զավակ չթողեցին։ Բոլորից հետո մեռավ նաև կինը։ Արդ հարության ժամանակ, երբ նրանք հարություն առնեն, նրանցից ում կինը կլինի, քանի որ 7-ն էլ նրան որպես կին ունեցան։ Հիսուսը պատասխան տվեց և ասաց նրանց. Արդյոք հենց այն պատճառով չեք մոլորված, որ չգիտեք ոչ Սուրբ Գիրքը, ոչ էլ Աստծու զորությունը։ Արդարև, երբ մեռելներից հարություն առնեն, ոչ տղամարդիկ կամուսնանան և ոչ էլ կանայք, այլ կլինեն ինչպես հրեշտակները, որ երկնքում են։ Իսկ մեռելների հարության մասին դուք չեք կարդացել Մովսեսի գրքում, մորեն ու դրվագում, թե ինչպես Աստված ասաց նրան. Ես եմ Աբրահամի Աստվածը, Իսահակի Աստվածը և Հակոբի Աստվածը։ Իսկ Աստված մեռելների Աստված չէ, այլ ողջերի։ Ուստի դուք չափազանց մոլորված եք։ Դպիրներից մեկը մոտենալով լսում էր նրանց վիճաբանությունը։ Երբ տեսավ, թե Հիսուսը նրանց լավ պատասխան տվեց, հարցրեց նրանց և ասաց. Ո՞րն է գլխավոր պատվիրանը։ Հիսուսն ասաց նրան. Ամենից գլխավոր պատվիրանն է. լսիր Իսրայել, Տերը, մեր Աստվածը միակ Տերն է։ Եվ սիրիր Տիրոջը քո Աստծուն քո ամբողջ սրտով, քո ամբողջ հոգով, քո ամբողջ մտքով և քո ամբողջ զորությամբ։ Սա է գլխավոր պատվիրանը։ Երկրորդը նման է սրան. սիրիր քո ընկերոջը քո անձի պես։ Սրանցից ավելի մեծ պատվիրան չկա։ Դպիրը նրան ասաց. Լավ է, վարդապետ, ճիշտ ասացիր, որ Աստված մեկ է և նրանից բացի ուրիշ Աստված չկա։
եւ նրան ամբողջ սրտով, ամբողջ զորությամբ եւ ամբողջ մտքով սիրելը, ինչպես նաեւ ընկերոջն իր անձի պես սիրելն առավել է, քան ողջակեզներն ու զոհերը։ Հիսուսը տեսնելով, որ նա խելացի պատասխանեց, նրան ասաց. Հեռու չես Աստծու արքայությունից։ Եվ ոչ ոք այլևս չէր համարձակվում որևէ բան հարցնել նրան։ Երբ Հիսուսն ուսուցանում էր տաճարում, ասաց. Դպիրներն ինչպես են ասում, թե Քրիստոսը Դավթի որդի է, երբ Դավիթն ինքը Սուրբ Հոգով ասում է. Տերն իմ Տիրոջն ասաց. նստիր իմ աջ կողմում, մինչև որ քո թշնամիներին դնեմ իբրև ոտքերիդ պատվանդան։ Արդ, եթե Դավիթն ինքն իսկ նրան Տեր է կոչում, ինչպես նրա որդին կլինի։ Եվ մի մեծ բազմություն հաճույքով լսում էր նրան։ Հիսուսն իր ուսուցման ընթացքում ասում էր. Զգույշ եղեք դպիրներից, որոնք սիրում են աչքի զարնող զգեստներով շրջել, հրապարակներում հարգանքի ողջույններ որոնել, ժողովարաններում առաջին աթոռները գրավել եւ ընթրիքների ժամանակ պատվավոր տեղերը։ Նրանք ցուցադրաբար երկարացնում են աղոթքները, սակայն լափում են այրիների տները։ Նրանք շատ խիստ դատապարտության պիտի արժանանան։ Հիսուսը կանգնած գանձանակի դիմաց դիտում էր, թե ինչպես էր ժողովուրդը դրամ գցում գանձանակի մեջ։ Շատ հարուստներ մեծ գումարներ գցեցին։ Մի այրիկին եկավ եւ 2 լումա գցեց, այսինքն մի նաքարակիտ։ Հիսուսը իր մոտ կանչելով իր աշակերտներին, ասաց նրանց. Ճշմարիտ եմ ասում ձեզ, որ այն թշվառ այրին ավելի շատ գցեց, քան բոլոր նրանք, որ գանձանակի մեջ դրամ գցեցին, որովհետև բոլորն իրենց ավելորդից գցեցին, մինչդեռ նա իր չքավոր վիճակով գցեց այն ամենը, ինչ ուներ, իր ամբողջ ապրուստը։